Ե՞րբ է պարտադիր կոլոնոսկոպիա անել։ Կոլոնոսկոպիա կատարում են բոլոր անձինք, ում տարիքը 45 տարեկան եւ ավելի է։ Այն համարվում է սկրինինգային հետազոտություն եւ այն հաստ աղիքի քաղցկեղի պրոֆիլակտիկան է համարվում։ Եթե դուք նկատում եք կղանքում արյուն կամ լորձ, եթե ունեք մշտական փորկապություններ կամ դիարեաներ, լուծեր, ուստի նման դեպքում պրոտոկոլային է համարվում կոլոնոսկոպիայի կատարումը։ Եթե դուք ունեք քաշի կտրուկ անկում, եթե ձեր մոտ կա անեմիա, երկաթ դեֆիցիտային, B12 դեֆիցիտային անեմիա, ուստի նույնպես կոլոնոսկոպիան համարվում է կյանք փրկող հետազոտություն։ Եթե ընտանիքում, ընտանիքի անդամներից մոտ հայտնաբերվել է հաստ աղիքի քաղցկեղ, ապա առաջին կարգի հարազատները նման հիվանդությունը սկսվելուց արդեն 10 տարի առաջ պետք է կատարեն այս հետազոտությունը, որպեսզի կարողանան իրենց պաշտպանել հաստ աղիքի չարորակացումից։ Եղեք տեղեկացված, բաժանորդագրվեք դոկտոր Հասմիկ Թաշյան YouTube-յան ալիքին։